Այսօր մեր հյուրն է Հրայր Սարգսյանը, բնապահպան, քաղաքացիական ակտիվիստ, ում հետ կխոսենք Սերժ Սարգսյանի այցի մասին, լոռու մարզ Թեղուտ մասնավորապես կատարած այցի մասին, ինչպես նաև բնապահպանության խնդիրների մասին ընդհանրապես. Հրայր, այցը եղավ, եղան որոշ արձագանքներ, որոշ բնապահպան ակտիվիստներ չխոսեցին ընդհանրապես այդ մասին, բայց հիմնականում մենք տեսանք այն կողմը, որը ձեռնտու էր ներկայացնել Վալեքս Կրուպին և նախագահի մամուլի գրասենյակին, այն ինչ հեռուստացույցով ցույց տվեցին, Վալեքս Կրուպը հիանալի գործունեություն է ծավալում, Թեղուտ ընկերությունը մասնավորապես մարդիկ գոհ են, գումար են ստանում, բարձր աշխատավար, սոցիալական փաթեթներ, ծառեր են տնկում երկու անգամ ավելի շատ և այդպես ներկայացվեց. Թեղուտի շարժումը ամենա Թեղուտի համար կամ հանքավայրի դեմ պայքար ամենահզորն էր, ընդհանրապես վերջին տարիների ընթացքում բոլոր բնապահպանական այդ ակտիվություններից, ինչ եղավ, որ մենք հիմա նման տեսանկյուն ենք տեսնում և դա անցնում է մամուլով և հասարակությունը։ Նախ իմ համար ոչ մի նշանակալի բան չկա այցի հետ կապված, որովհետև առաջին այցը չի, որ Սերժ Սարգսյանը կատարում է Թեղուտ, այնտեղ շատ լավ է ներկայացվում այդ ամեն ինչը, մաս մեդիաներով ինչ-որ պոպուշ թվեր, փաստեր, հետաքրքիր ինչ-որ վարդագույն կանխատեսումներ են արվում, բայց վերջերս երևի չէր այցելել, դրա համար տենց բան եղավ, բայց համաձայն եմ, այո, որ… Չէ, առաջ այդ հակաակցիան, հա, բնապահպանների հակաակցիան… Հա, ես դա ուզում ասեմ, որ… Կային բնապահպանական ակտիվիզմի, հայնդպս Թեղուտի հետ կապված ակտիվիզմի մի քիչ սենց նվազման տենդենցի վրա Սերժ Սարգսյանի այցը ինչ-որ նշանակալից է թվում, թե չէ… Ինչու այդ միտումը կա… Ուզում եմ ասել, որ նաև զարմանալի չի այն առումը, որովհետև իր հաճախակի այցելություններով ինքը ի սկզբանե, երբ որ մենք արդեն հարցականի տակ էինք դրել այդ պրոյեկտի օրինականությունը, Սերժ Սարգսյանը բացահայտ հովանավորչական մոտեցում էր ցուցաբերում, ինքը վարչապետը նույնիսկ ինչ-որ հոգևոր պաշտոնյաներ միշտ իրենց հետ գնում է, ինչ գիտեմ, լոռու… Մենք հիշում ենք… Հա, այսինքն ի սկզբանե ինքը ցույց է տվել, որ ինքը հովանավորում է այս պրոյեկտը, ինքը շահագրգռված է այս պրոյեկտով, ու նաև պետք է ասել, որ մենք կիսում ենք այն կասկածները, որ Սերժ Սարգսյանը փայ ունի, ինչ-որ մասնաբաժին ունի շահույթից, Թեղուտի հանքավայրի շահագործման սպասվող շահույթից, նաև այդ պատճառով, որ ինքը այսպես շահագրգռված մոտեցում է ցույց տալիս, չմոռանանք, որ նաև ռուսները շահագրգռվածություն են, ՎՏԲ բանկն է փաստորեն, հիմա միակ հովանավոր բանկը, միակ ֆինանսավող վարկանավոր բանկը ՎՏԲ-ն է, Պուտինի բանկ են ասում ՎՏԲ-ին Ռուսաստանում, ու մեկ անգամ էլ նշենք, որ փակ գաղտնի ապահովում, թե ովքեր են բաժնետերերն, ու կա պաշտոնական մի տենց պիտակ, Վալերի Մեժլումյան, 100% բաժնամասերը իրենն են, Լիխտենշտայնում ագրանցված, հա, օֆշորային գոտում, ու մենք չգիտենք ովքեր են, դրա համար, նաև դրա համար մենք այդ կասկածները կիսում ենք, որ իշխանությունները առաջին դեմքը մասնաբաժին ունի ու այսինքն անձնական շահագրգռվածություն ունի, այսինքն օլիգարխիկ կապեր կա։ Այդ ամենից մենք կարող ենք հասկանալ, որ ակտիվիզմը, բնապահպանները ընդհանրապես շանս չունեն ինչ-որ բան փոխել և ուղղակի հանգստացան, որովհետև իրենց ասելիքը ասել են և փոխելու ոչ մի հնարավորություն չկա, վերջին մեկ տարվա ընթացքում մենք ոչ մի ակցիա չենք տեսել։ Չէ, ասել, որ ոչ մի բան չի լինում, դա ճիշտ չի, որովհետև ի սկզբանե 2007-ից, երբ որ երիտասարդական նախաձեռնությունը ստեղծվեց Թեղուտի, ասում երիտասարդական, որովհետև մինչ այդ կար ակտիվություն, սենց ավելի ՀԿ-ական մակարդակի վրա, այդ գծից 2007-ից սկսած, աշնանից, երբ որ հենց բուն Թեղուտի շահագործման այդ թույլտվությունները տրվեցին կառավարության կողմից, նախաձեռնությունը սկիզբ առավ ու առ այսօր այսպես սենց ինչ-որ վերելքի ու տենց սպադի ինչ-որ փուլեր են միշտ եղել, հիմա կարող ենք ասել, որ այդ ավելի մեղմ գործունեության ինչ-որ փուլում ենք ու սա էլ բնականոն է, ես նույնիսկ դրական եմ սրան վերաբերվում, այսինքն խումբը, նախաձեռնությունը դրականն այն է, որ շարունակում է գործել, մյուս դրական փաստ տեսնում եմ նրանում, որ խումբը փորձ է ձեռք բերում, ու խումբը սովորում է իր սխալների վրա, բայց ինչ վերաբերվում է
խնդրի լուծման նողված առաջընթացին իհարկե այդտեղ շատ բան չունենք ասելու, բայց սա էլ բնականա, որտեղ պետք է հասկանանք, որ նախ ինչ խնդրի հետ գործ ունենք։ Սա Մաշտոցի այ գիչի թրջկան չէ, այսինքն լոկալ փոքր մի բան չի, որը կարող են այսպես նվիրել ինչ որ քաղաքացիական խմբերին, դրանով իսկ սենց գեղեցիկ լավ փոքր իշխանությունների շահույթի հետ ակապ։ Հա, շատ մեծ շահույթի հետ ակապված, շատ մեծ շահեր են, ու բացի շահույթը, սա Հայաստան Հանրապետությունում տնտեսական քաղաքականության տրամաբանության մի շատ կարևոր բաղկացուցիչ մասն է, այսինքն եթե սա զիջեն, իրենք իրենց տրամաբանությանը կհակասեն, հա, այսինքն գործ կունենանք մենք այդ բուրգի մի հատ կարևոր ինչ-որ դետալի խախտման հետ, ինչի նրանք չեն գնա ոչ մի դեպքում։ Մենք ովքեր ակտիվիստները նկատի ունեմ, հա, լրագրողները, որոնք դա լուսաբանում են, շանս չունեն այդ հարցում։ Շանսերը ես ընդհանրապես պայքարի հաջողությունը կապում եմ հիմնականում ժողովրդական մեծ զանգվածներ ներգրավելու մեջ, այդ ժողովրդի մասնավորապես այդ համայնքների թեղուտ շնող համայնքների բնակչության ներգրավման, այս խնդրի լուծման ուղղված գործողությունների մեջ ներգրավման։ Այս արդեն ներգրավեցին, որ միջին աշխատավարձը 295,000 դրամ է, համայնքների բարեկարգման համար 290,000 դոլար է ծախսվել, որը շատ է այդ համայնքների համար, եւ այնտեղից ամեն համայնքից 100-130 հոգի աշխատում են, համայնքները կուզենան դա։ Չէ, իհարկե դա չի համապատասխանում իրականության, չի համապատասխանում իրականության ծառատունքը, բայց ես չեմ ուզում մարանամ այդ մակարդակի զրույցի, որտեվ ծիծաղելի հենց այդ փաստն է, որ եթե նույնիսկ մի պահ մտածենք, որ այդ բոլոր ներկայացված թվերը համապատասխանում են, նույնիսկ երկու անգամ էլ ավելին են, բայց հասկանում ենք, որ Հայաստանի տնտեսության, Հայաստանի բյուջեին միևնույն է չնչին մասն է գալիս այդ շահույթից, այդ ռեսուրսներից, այդ պղինձ մոլիբդենից, արդեն բավարարա, որպեսզի ամեն մի քաղաքացի վրթովի, թե ինչի պետք է պետությանը ժողովրդին պատկանող հանքը ուղղակիորեն օտարերկրյա մի ընկերություն, որը հայտնի էլ չի, թե ովքեր են նրա հետ ընկանգված, ուղղակի թալանի ու մի քիչ սոցիալական պատասխանատու գտնվի, ասենք թե բարձր աշխատավարձով, որը էլ եմ ասում չի համապատասխանում ճշմարտությանը։ Այսինքն խնդիրը դա է, երբ ես հետաքրքրվում եի, ուղղակի տպավորություն կա, չնայած կան հաղորդակցությունը, կա ինչ-որ ակտիվություն, բայց տպավորությունը, որ բնապահպանական ակտիվությունը նվազել է կտրուկ վերջին, իմ տպավորությունները, եւ ես սկսեցի խոսել մարդկանց հետ, քաղաքացիական ակտիվիստների, քաղաքական ուժերին հարող մարդկանց հետ, եւ հիմա ուզում եմ այդ խոհանոց մտնել, գուցե հաճելի չլինի, բայց կա այդպիսի վարկած, եւ շատ է խոսվում այդ մասին, թեև մամուլ դուր չի բերվում, բայց սոցցանցերում են խոսում, որ բնապահպան ակտիվիստներ կան, որոնք մոդել են մշակել, որոնք գնում են մի ընկերության շահագործող ինչ-որ հանքի մասին խնդիր են բարձրացնում, հրավիրում են ԶԼՄ-ների լրատվամիջոցներին, հետո այդ ընկերությունը կոպիտ ասած վճարում է նրանց չխոսելու համար, եւ այդ ամենը ավարտվում է։ Այդ մեխանիզմը, որը նաեւ տարածված է Եվրոպայում, ԱՄՆ-ում, բոլոր տարբեր երկրներում, որքանով է իրականում համապատասխանում իրականության այդ զրույցները, եւ դուք որպես մարդ, որ ես ձեզ գիտեմ, որ շատ ակտիվ եք ոչ միայն բնապահպան ակտիվությունների մեջ, այլ նաև քաղաքացիական ակտիվության մեջ։ Մի անգամից ասեմ, ամբողջովին բացառում եմ, չնայած որ կան բնապահպանական խմբեր, որոնց արժեքները ընդհանրապես չեմ կիսում, այսինքն մեղմ ասած քննադատաբար եմ վերաբերվում, բայց նույնիսկ նրանց մեջ, նրանց այս մեղքի մեջ ընդհանրապես չեմ կասկածում, գուցե ինչ որ անհատներ կան, բայց որպես խումբ, որպես նախաձեռնություն չեմ կարծում, որ այդպես ինչ-որ գործարքում ներգրավվածն է։ Ես գիտեմ հասարակական կազմակերպություններ, որոնք կամ իշխանության գիծն են առաջ տանում, կամ հենց ուղղակիորեն հովանավորվում են ընկերությունների կողմից, օրինակ Այդայի Սկոյանի կենտրոնը համասան մանաստում իրավական հարցերով ՀԿ ունի, ինչ-որ միջոցառումներ են կազմակերպում, բաց այդ ներքևում գրված է իր հայտարարությունների, որ պրոյեկտը ֆինանսավորվում է, չգիտեմ, ACP կողմից, էլի ինչ-որ հանքատերերի կողմից, էլի այսպեսի ՀԿ-ներ կան, կազմակերպություններ, բայց քաղաքացիական նախաձեռնություններ չեմ կարծում։ Այդ դեպքում ընկերությունների համար որքանով է վտանգավոր քաղաքացիական նախաձեռնություն կամ բնապահպանական։ Այո, ես մի քիչ առաջ փորձում եի դա ասել, որ նաև վտանգավոր է միայն դառնում այն ժամանակ, երբ
ժողովրդական լայն զանգվածներ են ներգրավում այդ պայքարի մեջ։ Այսինքն ոչ թե մի խումբ ինչ-որ մի նախաձեռնության կարծիք է, որ եկեք այս հանքը շահագործենք կամ եկեք շահագործենք քիչ վնասելով բնությանը, այլ ժողովրդական կամքի արտահայտում է եւ առաջին հերթին հենց այն համայնքների, որտեղ պատրաստվում են այդ հանքը շահագործել։ Ու մեր հիմնական ձախողումը ես կապում եմ դրա հետ, այսինքն որ մեզ չի հաջողվում այ համայնքներին կամ չգիտեմ sense համա Երևանյան կամ համա Հայաստանյան ինչ-որ մեծ շարժում ձևավորել, այսինքն մեզ հաջողվեց մինիմումը, մենք հասցրեցինք իրազեկել հայաստանյան բնակչության, նաև չգիտեմ Սփյուռքին, որ իսկապես կա խնդիր, Թեղուտը անունը բոլորին հայտնի է։ Նույնիսկ այս պահին, երբ որ ասենք մեր գործունեությունը շատ փոքր է, ասենք Թեղուտի Facebook-յան խմբում օրական մի 10 հոգի մտնում է այդ խումբ, այսինքն հետաքրքրություն կա, շարունակվում է այս հետաքրքրությունը, բայց եթե հարցնենք ամեն մի այդ հետաքրքրվող համակիրին, մեր շարժման համակրին, թե ինչու՞ն է խնդիրը, ինչ ենք ուզում, դուք ո՞նց եք պատկերացնում լուծումը, կարծում իրենք մեծամասն չգիտել դա ինչ է, այսինքն մեզ այդ մինիմալ խնդիրն է հաջողվել անել, բայց ես խիստ ընդհանրացնում եմ, իրականում մենք իրավական լուրջ հաղթանակներ ունենք, օրինակ Օրհուսի կոմիտեն, այդ ՄԱԿ-ի մի կառույցը, ու մենք այդ համաձայնագիրը Հայաստանը միացել այդ համաձայնագրին դեռևս ուսնականներից, բնապահպանական կոնվենցիա, որի 3 հիմնական կետ ունի, մենք տարբեր մեր դիմումներով նրանք քննարկեցին տարիներ շարունակ մեր դիմումները, մենք էինք գնում Ժնև, իշխանության ներկայացուցիչներն էին գալիս, նույնիսկ ACP-ի ներկայացուցիչներն էին գալիս, ու վերջնականորեն կոմիտեն այս պահի դրությամբ գտավ, որ բոլոր 3 հիմնական կետերով էլ խախտվել է կոնվենցիան։ Դա նշանակում է, որ եթե օրենքի երկիր լինենք, հենց հիմա պետք է դադարեցվեր հանքի գործունեությունը։ Բայց մենք օրենքի երկիր չենք։ Ու այսպես իրավական հաղթանակներ մենք շատ ունենք, բայց իրավական ճանապարհը դա ինչ որ օժանդակ ճանապարհ է, միայն իրավական ճանապարհով ես չեմ կապում Հայաստանում, այո, հնարավոր չէ, իսկ պայքարի հաղթանակը, արդեն երբ մենք ասում ենք համահայաստանյան շարժում կազմակերպելու մասին, գուցե ավելի խորը մտածենք, ավելի լայն մտածենք, ավելի ճիշտ ոչ թե խորը, եւ հասկանանք, որ բնապահպանական ակտիվությունը չի կարող սահմանափակվել մի երկրում, որովհետեւ մենք փոքր երկր ենք, սահմանները շատ են, դա ասենք Սիբիրի բնապահպանական խնդիրը չի, որ միայն Ռուսաստանն լինի, որովհետեւ կենտրոնում Ռուսաստանը եւ հազարավոր կիլոմետրերով ոչ մի այլ երկիր չկա, արդյոք տարածաշրջանին ուժերը ներ տարածաշրջանային ուժերի ներգրավումը երբևիցե նպատակ եղել բնապահպանել, որովհետեւ եթե առաջ սա մեր նախաձեռնության նպատակների մեջ եղել է, ու կա, մենք համաժողով կոնֆերանս ենք անցկացրել, հրավիրել ենք վրացի գործընկերներին, որովհետև Թեղուտի շահագործման արդյունքում հնարավոր է, ու շատ մեծ հավանականություն կա, որ այդ շնող գետը ավտոթվելու է, թափվելու է դեպետ, դեպետն էլ գնում է, փաստորեն միջսահմանային գետ է թափվում, քուռն է լցվում, ու իրենք մտահոգված են, բայց այնտեղ էլ չկա շարժում, կա ինչ-որ հասարակական կազմակերպություններ, որոնք այս հարցը բարձրացնում են, բայց այդ միջսահմանային այդ գետերի ախտոտման ինչ-որ կոնվենցիա կա, որին Վրաստանը միացած չի, այսինքն մենք իրավական խնդիրել ունենք, որ իրանք տենց իրավական պատասխանատվություն չեն կրում, այսինքն այս մակարդակով կա, բայց որ ասենք քաղաքա ակտիվ քաղաքացիների միջև ինչ-որ շփում լիներ, այստեղ նախաձեռնությանը միանար, ասենք Վրաստանի բնապահպանական ինչ-որ նախաձեռնություն կամ շարժում, այսպեսի բան ցավոք չի եղել, որովհետև կարծում եմ այնտեղ բնապահպանական շարժումը շատ ավելի թույլ են, քան Հայաստան, ինչքանով որ ես դերեկ։ Իսկ վերջին հարց է, դուք որպես անհատ, որ այդ ամեն մեջ եփվել է, հա, տարիներ շարունակ, ինչ որ ել կամ շարունակություն պատկերացնում եք, ինչպես պետք է լինի, հնարավոր է դա անել ներկայումս նաև ինչ որտեղ արդեն պարակտված բնապահպանական նախաձեռնությունների դաշտում, որոնք ավելի քիչ են համագործակցում, քան առաջ։ Նույն ես կասեի դիֆերենցված, այսինքն պարակտված չի ասի, չնայած պարակտման ինչ որ նշաններն էլ շատ են, բայց դիֆերենցված այն առումով, որ այնքան շատ են մասնակիցները, որ կարծիքները արդեն տարբերվում են, ինչ որ ну հիմա չորակեմ ինչու՞ն են տարբերությունները։ Իսկ դրականը տեսնում եմ հետևյալում, մենք ակտիվիստական փորձ ենք հավաքում, շարժումը, պայքարը ավելի արժեքային բնույթ է սկսում ստանալ, ոչ թե ինքնանպատակ զուտ այդ հարցի լուծումը, օրինակ մեր նախաձեռնությունը վաղուց արդեն դնում է ընդհանուր տնտեսական քաղաքականության հարցեր, հանքարդյունաբերական քաղաքականության հարցեր, ոչ թե միայն ինչ որ հանքի փակման բացման խնդիր, որտեղ այդ մի հանքով որևէ հարց չի լուծվում, չնայած որ Թեղուտի հանքը շատ մեծ պրոյեկտ է։ Ու այս առումով ես կարծում եմ, որ այս ժամանակավոր նվազումը մեր գործունեության ակտիվության
սա ընդամենը ինչ-որ արտաքին պրոցես է, այսինքն ներքուս մենք շահունակում ենք գործել, աճել, մենք ծրագրեր ունենք, մենք նոր բացահայտումներ ունենք անելու, հիմա պատրաստում ենք, շատ շուտով այդ բացահայտումները կտեսնեք, նոր դատական պրոցեսներ են սկսվելու, այսինքն ներքին աշխատանք արվում է, բայց մենք չենք կարող անընդհատ, ասենք 7 տարի շարունակ ուղակի դուրս գալ կարողության շենքի դեմ, ասենք փակեք այդ հանքը, որտեղ դա անօգուտ է։ Պետք է մենք մեր սխալների վրա սովորում ենք, այսինքն փորձում ենք տարբեր ուղիներ գտնել, այդ նայած թե որ պահին որնա արդյունավետ։ Ու մի բան եմ ուզում ասել, որ այդ ժողովրդական զանգվածներին արթնացնելու համար հիմնական խնդիրը որն է, որ մարդիկ գնալով սկսում են հասկանալ, որ այս մի խնդրով հարց չի լուծվելու, այսինքն մարդիկ էլ իրանց հույսերը կապում են գլոբալ փոփոխությունների հետ։ Եթե ասում ես գյուղացիներ, եկեք միացեք, այս հանքը փակենք, իրանք ասում են, չէ, այս մի հանքով նախ այդ հանքը չի փակվի, մինչև որ ինչ-որ մի գլոբալ պրոցես չսկսվի։ Այսինքն մեծ քաղաքական փոփոխությունների հետ ենք կապում մեր հույսերը իշխանապողության, ու նաև իշխանապողության, համակարգափողության, նոր այլընտրանքի, այսինքն միայն իշխանապողությամբ չի լինելու այս ամեն ինչ, նոր այլընտրանքի ձևավորման, իսկ այդ ամեն ինչը պատրաստություն է պահանջում, այսինքն մենք սովորում ենք, մենք կրթվում ենք, մենք նոր արժեքներ ենք որդեգրում, այսինքն ներքին մի պրոցես է հիմա գնում, որի արդյունքները ես համոզված եմ, որ հասարակությունը կտեսնի։